Բարև ձեզ, դուք հրապարակի YouTube-յան ալիքում եք։ Այսօր իմ զրուցակիցն է հայ խաչակիրների ազատագրական շարժման հիմնադիր եւ առաջնորդ Արթուր Ասատրյանը։ Բարև ձեզ, պարոն Ասատրյան։ Բարև ձեզ։ Քանի որ դուք Մոսկվայում եք գտնվում, մենք ստիպված ենք այս վիդեոկապի միջոցով ձեզ հետ շփվել, բայց բազմաթիվ հարցեր են առաջացել այս մի քանի տարվա ընթացքում, որ բացակայում եք Հայաստանից, ուզում եի այդ հարցերի պատասխանը ստանալ։ Պարոն Ասատրյան, մի քանի օր առաջ, չգիտեմ տեսել եք թե չէ, բայց սոցիալական ցանցերում լուր տարածվեց, որ ձեզ ձերբակալել են ու ոչ միայն ձերբակալել են, այլ չգիտեմ, գետնին պարկացնելով, ինչ որ հյուրանոցում մոսկովյան ձեզ տարել են անհայտ ուղղությամբ։ Ինչքան են այդ լուրերը իրականության համապատասխանում։ Կարող է ձերբակալել են ու բաց են թողել։ Շատ մարդ կա իր երազանքի մեջ ամեն օր կամ իմ մահն ա տենում, կամ իմ ձերբակալությունը։ Չգիտեմ ինչով եմ խանգարում ես այդ մարդկանց, իրանց նեգատիվը այնքան շատ է, որ իրանք դաժե չեն էլ մտածում, որ ամբիցիաները իրանց այնքան մեծ է, որ իրանց երազանքը, ասենք, ուզում են ռեալիզացնել ու գրում են ու տարածում են ու 5 րոպե հետո ջնջում են ու տարածվում է, մարդիկ սկսում են զանգել, որովհետև գիշերվա մինչև ժամի 3-ը ինձ զանգել են իմ ընկերները ամբողջ աշխարհի վրայից։ Այսինքն այդ նեգատիվը, ասենք, վերցնենք, որ ինձ բռնել են, վերցնենք, որ ինձ սպանել են, վերցնենք, որ ես չկամ։ Իրանց կյանքում ինչ է փոխվելու։ Ինչ շատ հետաքրքիր է։ Ասենք ես ում եմ խանգարում, որ այդքան հետաքրքրված են իմ անձով, միշտ ինձ հետ է հետաքրքրում։ Ես կյանքում ոչ մեկի անձով չեմ հետաքրքրվում։ Այսինքն այդ սաղ իմ ցավով են ապրում, իմ կյանքով են ապրում, մտածում են առավոտ զարթնում են Ասատրյանին բռնին, թողին, ինչ արին։ Հասկանում եք, դա գալիս է նրանից, որ իմ անձը, որը որ չի կաշկանդվում, ճիշտ ասում է ամեն ինչը դեմքին, շատ մարդկանց խանգարում եմ, որովհետև նայեք, դուք ինքներդ գիտեք, որ մի քանի անգամ բարձրաձայնել եմ, ոչ մեկի հետ բիզնես չունեմ, կյանքում Հայաստանում բիզնես չեմ ունեցել, 27 տարի Հայաստանում չեմ ապրել, Հայաստանում ընդհանրապես ոչ մի բան չունեմ, աբսոլյուտնի, պլյուս ոչ մեկի կնոջը չեմ քնել, ոչ մեկի աղջկա հետ չեմ քնել, ոչ մեկից փող չեմ վերցրել, ոչ մեկին պար չեմ ելել, այսինքն ես ինչով պետք է իրանց խանգարեմ, այսինքն իմ ապրելակերպը շատ մարդկանց անհանգստացնում է, որովհետև եթե դու տարբերվում ես, գիտեք, մի հատ տենց բառ կա, հին պապիներն էին ասում են, երբ որ սպիտակ ագրավը ընկնում է սև ագրավների մեջ, նրանք կտցում են ագրավները։ Այսինքն դու չես խաղում են խաղը, որոնք իրանք խաղում են։ Ու մեկ-մեկ որ բարձրաձայնում ես, դու իրանց խանգարում ես, որովհետև դու իրավունք չունես բարձրաձայնես, իրավունք չունես ասես, որ տղեկ ջան, կանգնեք, մեղքեն է ժողովուրդը, կանգնեք։ Այս ամեն ինչի հետ կապված սկսում են արդեն իրանց մեջի նեգատիվից սուտ լուրեր տարածել իրանց մեջի ներվային ջղաձգումներից։ Այդ որ ասում եք իրանց, ումի նկատի ունեք, պարոն Ասատրյան։ Այսօրվա կառավարությանը։ Հայաստանի իշխանությունների մասին է։ Հա, բա իմ այդ ուրիշ մարդիկ ինչ կապ ունեն։ Ես մենակ միշտ իշխանությունների հետ կապ ունեմ։ Տեսեք, երեք մորս ծնունդներ, 90-ամյակներ։ Պատկերացնում եք, ես ինձ ցավ եմ ապրել, որ չեմ կարողացել գամ մորս 90-ամյակը իր գերեզմանին ծաղիկ դնեմ։ Դուք պատկերացնում եք իմ սերը մորս հանդեպ ու ինչ են անում իմ հանդեպ։ Մի հատ հարցն է, за что։ Պարոն Ասատրյան, ճիշտ եմ հասկանում, որ ձեր հետախուզումը Հայաստանի տարածքում դեռ չի հանվել։ Այսինքն ձեր քրեական գործը գնում է, դուք այստեղ Իմ քրեական գործը չի գնում, իմ քրեական գործը ինադու կանգնացրել են։ Մենք Մոսկվայից օֆիցիալներ, ես որպես Ռուսաստանի քաղաքացի, խնդրել եմ պրոկուրատուրային, որ իմ գործը ուղարկեն Մոսկվա, եթե ես մեղավոր եմ, թող ինձ տեղ դատեն։ Դա օրենքի մեջ է։ Գործը չեն ուղարկել։ Հայաստանի քաղաքացիություն դուք չունեք։ Ոչ։ Ռուսաստանի իրավ ինչ են պատասխանել իրավապահ մարմինները։ 3 անգամ ուղարկել են այստեղից զապրոս, որ ուղարկեք Ասատրյանի գործը, եթե դուք այդքան հետաքրքրված եք, մենք այստեղ, եթե գտնենք նա մեղավոր է, կնստացնենք։ Չեն էլ պատասխանում դաժե։ Իսկ արտահանձում պահանջում են Ռուսաստանը։ Արտահանձնում պահանջել էին, չէ՞, մի անգամ որ ինձի եկան բերման ենթարկեցին, տեսան, որ օրենքի սահմաններում եմ չունեմ հայկական քաղաքացիություն, պետք է կոնստիտուցիա փոխեն, որ ինձ արտահանձնեն, այսինքն պետք է Գոսդուման օրենք ընդունի, որ այլևս Ռուսաստանի քաղաքացիներին իրավունք ունենք արտահանձնենք ուրիշ երկրներին ու ինձ արտահանձնեն։ Եթե Ռուսաստանը օրենք փոխի իմ համար մենակ, ես ինքս ոտով կգամ Հայաստան։
հետաքրքիր կլինի։ Պարոն Ասատրյան, կողքից նայելուց ձեր այդ շարժումը նենց մի տեսակ դեկորատիվ տպավորություն է թողնում, հա։ Ինչ են անում հայ խաչակիրների ազատագրական շարժումը, ինչ է անում։ Բացի հանդիպումներից, բացի քննարկումներից, ինչ որ ռեալ գործունեություն կա, որը կարող ասենք, չգիտեմ, իշխանափոխությանը նպաստել Հայաստանի։ Ոչ, պատրաստվում ընտրություններին Հայաստանի։ Այսինքն դուք մասնակցելու եք այդ ընտրություններին։ Անպայման։ Այս դեպքում երկու հարց է առաջանում։ Նախ ձեր խաչակիրները հիմնականում Ռուսաստանի տարածքում են, այդ մարդիկ նշանակում է, որ հնարավորություն չունեն այստեղ առաջադրվելու։ Եվ երկրորդը դուք քանի որ այդ նստակացության ցենզին եւ քաղաքացիության ցենզին չեք համապատասխանում, ձեր տեխնացիոնը եւս հնարավոր չի դնել։ Ինչ ումով եք մասնակցելու ու ինչի համար։ Տեսեք, ես ի սկզբանե միշտ ասել եմ, որ պոլիտիկան իմը չի։ Հիշում եք։ Երթվել եմ, որ կյանքում չեմ զբաղվելու, չեմ մտնելու քաղաքականության մեջ, որ գամ աթոռի նստեմ։ Բայց որ ես օգնելու եմ այն թիմին, որը դառնալու է հետագա Հայաստանի սյունը, որը Հայաստանը հանելու է իրավիճակից, դրանում կարակ չկասկածեք։ Ո՞վ է այդ թիմը։ Ումից է բաղկացած։ Ովքեր են Այդ թիմը բաղկացած է ջահել, ոնց որ անցած անգամ արձագանքել եմ։ Չափից ավելի շատ գրագետ, չափից ավելի շատ հզոր տղաներից, որոնց ես կբարձրաձայնեմ շուտով։ Մենակ տղաներ են, պարոն Ասատրյան։ Աղջիկներ էլ կան։ Աղջիկներ էլ կան, Զարա ջան, դուք էլ կարաք գաք մեր կոմանդի մեջ մտնեք։ Շնորհակալ եմ, հաշվի կառնամ։ Պարոն Ասատրյան, իսկ ինչ քաղաքական ուղղություն է ընտրելու ձեր թիմը։ Մեկ էլ երկրորդ հարցը, կուսակցություն գրանցել եք, թե չեք գրանցել։ Կուսակցություն գրանցել ենք։ Ինչ է անունը։ Չեմ կարող ասել։ Գաղտնի կուսակցություն, պարոն Ասատրյան։ Չէ, գաղտնի կուսակցություն չէ, կուսակցության մասին բոլորը գիտեն, բայց հիմա չեմ ուզում բարձրաձայնեմ, որ չստեղծեն խնդիրներ կուսակցության համար։ Ենթադրում եք, որ իշխանությունը կարող է այդ կուսակցության դեմ սկսի աշխատել։ Իշխանությունը ոչ թե կսկսի աշխատել, արդեն աշխատում է, քրեական գործերը հարուցում խաչակիրների վրա, խաչակիրները մտնելով Հայաստան միանգամից ձերբակալվում են, տարվում են, զրույց են ունենում 7-ից 10 ժամ պահում են, նոր թողում են ու ասում են, որ խաչակիրներին տեղ չունեն Հայաստանում։ Դե նրանք սատանաներ են, Աստծո դեմ են գնում, խաչ բառը նրանց միշտ անհանգստացնում է ու ընդամենը մի քանի օր առաջ, մի 10 օր առաջ, մի ամիս առաջ, արդեն երրորդ մարտն է, որ գալիս այրոպորտ, հենց այրոպորտից ձերբակալում են որպես խաչակիր։ Հետաքրքիր։ Ու ոչ մի հարց չեն տալի, ոչ մի հարց չեն տալի, մենակ իզնից են հարցնում, ու հարցնում են ինչ է ուզում անի։ Խի չի հանգստանում, ինչ է իր ուզածը, ինչ է ուզում անի։ Այս մարդիկ իշխանափոխություն եք ուզում անել, այս մարդիկ հասկանում եք հիվանդ են, հա։ Իշխանափոխություն եք ուզում անել։ Ես ասեցի իշխանափոխություն ենք ուզում անենք, ուզում ենք ընտրություններին մասնակցենք։ Դա երկու տարբեր բաներ է։ Իշխանափոխություն, երբ որ մարդիկ գալիս են, փողոց են դուրս գալի, չգիտեմ, անհազանդության կոչեր են անում։ Իշխանափոխություն կարող է լինի նաև ընտրությունների հետևանքում։ Ընտրություններին մասնակցեք, մաքսիմալ քանակի ձայներ ստանաք, դառնաք նոր իշխանություն։ Այսինքն իշխանություն մենակ իրանք պետք է լինեն, մենք իրավունք չունենք մասնակցենք, էլի, հա։ Չէ, պարոն Ասատրյան, ես այդ չէի ասում։ Իսկ ասենց ասեմ, շատ է քննարկվում Ռուսաստանի տարածքում ապրող հայերը, ովքեր փորձում են քաղաքականության մեջ որևէ մասնակցություն ունենան, հանգ Ռուսաստանի ագենտներն են, Ռուսաստանի պահանջով կամ, չգիտեմ, հորդորով են քաղաքականության մեջ մտնում, իրանք փորձում են, ասենք, ռուսական գիծ այստեղ տանեն։ Դրա մասին ինչ կասեք։ Ձեզ Ռուսաստանի իշխանություններից ինչ-որ մեկն ասել է, գնացեք այդտեղ կուսակցություն բացեք, ընտրություններին մասնակցեք։ Իսկ մենք ստեղ Ռուսաստանում ապրող հայերով հակառակը գիտենք։ Հակառակը ո՞րն է։ Որ Ռուսաստանն է պահում պարոն Փաշինյանին։ Ինչ հետաքրքիր։ Այո։ Այսինքն ձեզ ոչ մեկ չի ասել Ռուսաստանի իշխանություններից, չգիտեմ, խաչակիրների շարժում սկսի, գնացեք բան Հայաստան կուսակցություն։ Հասարակ ձեզ բան ասեմ, հասարակ։ Հիմա տեսնում եք, չէ, աշխարհի վրա ինչ փոփոխություններ են կատարվում։ Տեսնում եք, չէ, որ ամբողջ աշխարհի 70%-ը կռվում է ռուսազգի դեմ։ Տեսնում եք, չէ, որ ռուսազգը ինչ դաստոյնի կռվում է ու հաղթելով գնում է։ Տենում եք, չէ, որ ամբողջ Եվրոպայից բռնած Ամերիկայից միացած իրար ամբողջ կոալիցիայով կռվում են։ Հայաստանը այդքան Իրանից մեծ բան է ներկայացնում, որ Ռուսաստանն ուզի ու չկարենա փոխի 20 րոպեում ընդ կառավարություն, դուք հավատում եք դրան։
Այդ բարակայում երկրորդ հարցն է առաջանում։ Տեսեք, Ռուսաստանը ամեն օր կռվի վրա։ Ինչի մեր բարեկամ ռուս Լսեք, Ռուսաստանը ես ֆակտերով եմ ասում։ Ամեն օր կռվի վրա ծախսում է 600 միլիոնից 1 միլիարդ։ Ամեն օր։ Եթե Ռուսաստանը 3 միլիարդ գցի Հայաստանի շրջանառության մեջ ու Ռուսաստանի հայերին թույլ տա որ գան Հայաստան հեղափոխություն անեն, տևելու է 15 րոպե։ Ու Փաշինյանը իր ամբողջ կառավարությունով չեն էլ հասցնելու իրանց բանից, Ինչի չի անում։ որտեղ չի ուզում։ Փաշինյանի իշխանությունը ձեռ է տալիս մեր ռազմավարական դաշնակցին։ Երևի ձեռ է տալի, Երկրին չգիտեմ։ կարգ։ Երևի ձեռ է տալի։ Չգիտեմ։ Իսկ կան մեխանիզմներ ինչ որ կերպ, չգիտեմ, իշխանափոխություն անելու առանց արտաքին խաղացողների մասնակցության։ Իսկ հնարավոր է Նիկոլից ազատվել, եթե, չգիտեմ, Ռուսաստանում աջակիցներ չունես կամ աջակցություն չունես կամ արևմուտքում Տեսեք, մենք բոլորս սկսում ենք, տեսեք, ձեր հարցադրումը մի քիչ տարօրինակ է, որովհետև դուք պետք է տեսնեք, որ մենք բոլորս հայ ենք։ Բոլորս մեր երկրի համար սրդացավ ենք։ Ասենք ես որպես Արտուր Ասատրյան ընդամենը ոչ մի բանի խնդրեմ չունեմ, ոչ կառավարության, ոչ իրաց օգնության, ոչ իմ ապրելակերպի մեջ, ոչ իմ տների կամ իմ մեքենայի, ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Բայց ես որպես հայ տղամարդ, տեսնելով որ իմ ազգը գնում է դեպի կործանման, բարձրաձայնում եմ ու ես աշխատում եմ մասնակից լինեմ այն process-ներին, որ չթողեմ իմ երկիրը կործանվի, որ վաղը իմ երեխաներն ու թոռները չթքեն իմ երեսին, ասեն՝ «Պապի, բա քո անունը Արտուր Ասատրյանն էր, մենք քո թոռներն ենք»։ Դու ոնց թողեցիր, որ երկիրը վերջնականապես տան թուրքերին։ Այսինքն ես իմ Աստծու դեմ, իմ մորս հորս դեմ պարտականություն ունեմ պայքարելու։ Ուրիշ իմ տեղը նի, կասի Արտուր ջան, դու ամեն ինչ ունես։ Ով ես դու էլ փալան, ինչ ուզում են թող անեն։ Խես խառնվում, խես դու քեզ դնում այս գրուզների տակ, ինչի համար ես մտնում ռոզիսների մեջ, ինչի համար են քո համար սրան նրան քաշքշում, աշխարհը վայելի, մանարի, ապրի, կյանքը մի անգամ է տված։ Այսինքն հայ տղամարդը, ով որ պատասխանատվություն է կրում իր խաչի ու Աստծո առաջի քրիստոնյա երկրի դեմ, իրավունք չունի տենալով, որ ազգը կործանվում է, 5000 երեխա է անմեղ զոհնում, 10000 երեխա վիրավոր, մայրերը սև շորերով ման են գալի, ու ինքը մտածի, որ իր համար ամեն ինչ լավ է։ Եթե դու լավ ես ապրում, ուրեմն քո համար ամեն ինչ լավ է։ Դա ընդհանրեն անամոթություն է։ Եթե մենք Պարոն Ասատրյան, բայց այդ հայ տրամամարտը վերջին 5 տարին է, չէ՞, տեսնում է, որ ինչա կատարում այս երկրի հետ ու չի կարողանում իշխանափոխություն անի։ Ոչ ձեր շարժումն է իշխանափոխությամբ ավարտվել, ոչ այլ շարժումներն են իշխանափոխությամբ ավարտվել։ Հիմա ուզում եմ հասկանամ, դուք ո՞նց եք կարծում, հնարավոր է այս իշխանությունից ազատվել, եթե արտաքին աջակցություն չլինի։ Հնարավոր է հանել Նիկոլին։ Տեսեք, նոր ընտրություններ տեղի ունեցավ Փարաքարում, չէ՞, Ու Գյումրիում, այո։ Եվ Լեննականում։ Կյանքը ցույց տվեց, որ այդքան իրանց լծակներ իրանց ձեռքը, բոլորին վախեցնելով, բոլորին իրանց կամանդի մեջ մտցնելով, էլ իրանք չեն կարող 50% հավաքեն։ Այսինքն իրանք պետք է հասկանան, որ իրանց համար ամեն ինչ վերջացած է։ Չկա մի բան, որը կարաս ուժի զորով պահես։ Աշխարհի ամենաուժեղ սուլթանը, երբ որ ժողովրդի հետ վատ վերաբերվեց, աշխարհի ամենամեծ զորքը ուներ, ժողովուրդը երբ որ ոտքի կանգնեց, վերջում սուլթանին կախեց եւ հացը մցրեց նրա բերանը, որ ամբողջ աշխարհը տենա, որ սովից պահելու ժողովրդին, մեր ժողովուրդը, այս 2.5 միլիոն մարդը, որ Հայաստանում ապրում են, արդեն վերջնականապես հուսահատվել է։ Ուղղակի որ մենք այսօր բոլորով նայում ենք դաշտը, չկան ջահել տղաներ, հələ որ մարդիկ վախենում են հին կառավարությունից, ձեն չեն անում շատերը, եթե դաշտում հայտնվեն Զարա ջան, թազա ջահել տղաներ, հավատա ինձի, որոնք երկիրը տանելու են ճիշտ ճանապարհով, 99% ձեն են հավաքելու, որտեղ բոլորը հոգնել են վերջնականապես։ Հիներ, նորեր, ամեն օր նույն խոսակցություններ, մեկն ասում է, դե լավ հիները որ գան է։ Ովքեր են լինելու այդ նոր տղաները։ Ես ուզում եմ հասկանամ, ովքեր են այդ մարդիկ, որ ապրում են Հայաստանի տարածքում, որ ասենք այդքան հասուն են, հայ, գոնե 30 տարեկան են, 35 տարեկան են, ու մենք իրենց չենք ճանաչում։ Մենակ 35 տարեկան չեն, գիտես Զարա ջան, շատ մարդիկ կան գրագետ Հայաստանում ապրող, շատ, թե առաջվա
արտաքին գործերից դուրս եկած, թե առաջվա մինիստրություններից դուրս եկած նամուսով, թասիբով տղաներ, որոնք իրաց տունը նստած, գրագետ, մեր այդ կապի մեջ մասնակցում են մեր բոլոր խորհրդակցություններին, մենք խոսում ենք բոլորի հետ։ Դու մտածում ես Հայաստանում գրագետ մարդ չկա։ Չէ, ուզում եմ ասեմ, ովքեր են այդ մարդիկ, որոնք գրագետ են, խելացի են, արժանի են, ու մենք իրենց անուններով չգիտենք։ Հիմա ցուցակ տամ ձեզի, որ առավոտ Արամ Հովհաննիսյանը այդ հայրանց հետևից։ Չէ, Արամ Հովհաննիսյանի գնալու համար չեմ ասում։ Իսկ ինչ բան կա, ինչ որ հատուկ վերաբերմունք կա Արամ Հովհաննիսյանի նկատմամբ, ինչով է պայմանավորված, պարոն Ասատրյան։ Հիշում եք, որ իմ հաղորդաշարման մեջ ես ասացի, որ նարկոտիկը վխտում է Հայաստանում։ Ուրեմն մի 10 օր առաջ հարցում եմ արել Էջմիածին քաղաքում իմ մոտիկների միջոցով համարյա 30% ժահելությունը նստած է սինթետիկ նարկոտիկի վրա։ Ու ոչ մեկի ուղեղը չի աշխատում, հիմարացած մարդիկ, դա ես հələ մենակ Էջմիածին ու գյուղերի մասին եմ խոսում, Երևանի մասին դեռ չեմ խոսում, որ օֆիցիալնի մարդիկ գալիս են իջնում են կլուբներ, կլուբում դրած բացած զուգարաններում ամբողջ ժահելությունն է, այսինքն իրանք ամեն ինչի ընդունակ են, որ իրանք մենակ չտան իրանց աթոռը, այսինքն այսօր ժողովրդին տանում են մահվան, ջահելներին կործանման, որ կարենան իրանց վլաստը պահեն։ Այսինքն ասեք ոստիկանապետը չի պայքարում անի թմրանյութերի շրջանառության դեմ, որ իրանք իշխանություն չկորցնեն։ Եթե ոստիկանությունապետը պայքարեր, օֆիցիալնի 40%-ով աճք ունենար նարկոտիկը։ Պուճուր Երևանում, որ սա գործ տվող է 90%-ը, չեն իմանում ով է դեղ ծախում Սարաջան։ Դու հավատում ես դրան։ Մեկը մեկի տակ սաղ աշխատում է 1000 դրամով սաղ գործ են տալի։ Ուրեմն չեն իմանում, որ կլուբում են դեղ ծախում, ով է դեղ ծախում, ով է բերում, հավատում եք դուք դրան Զարա։ Նուժելի դուք տենց միամիտ ժուրնալիստ եք։ Բայց դա անում են որ ինչ, որ իշխանություն։ Որ ես Մոսկվա քաղաքում։ Թե կարող է ասեք, լսեք, ես Մոսկվա քաղաքում 10 օրվա մեջ իմացել եմ քանի հատ բարիկ կա, ում դեղնա, ոնց են ծախում, ստեղից իմ Ռաստեդվինին եմ արել։ Ուրեմն ամբողջ ոստիկանությունը չի կարող իմանա։ Էս ինչ եք ասում։ տվեք այդ տվյալները հրապարակենք, պարոն Ասատրյան։ Մենք հո դրանցպես գործ տվող չենք, մենք կարանք Գործ տվող չենք, բայց մենք կարանք մեզնով պայքարենք, մենք կարանք մեր միջոցով պայքարենք այդ նույն դեղ ծախողների դեմ, դրանց մռութները ջարդելով։ Պարոն Ասատրյան, իսկ հնարավոր է Իսկ ինչ որ վերաբերվում է Արամ Հովհաննիսյանին, ասում եք հատուկ վերաբերմունք ունեք, չէ՞։ Արամ Հովհաննիսյանը հատուկ եկել է Էջմիածի, վարչության պետ, հատուկ մեր ընտանիքի համար։ Առաջի օրն եկել է, երկրորդ օրին ինձ կանչել է իր մոտ։ Գնացել եմ, տեսել եմ իրան ու հասկացել եմ, որ այս մարդն եկել է հատուկ զադաչայով, որ մեր ընտանիքին վնասի։ Ու ինքը հասել է Իրանին, վնասել է, իմ աղբորս վնասել է, իմ աղբոր սպանողներին ճանապարհել է իր ձեռով, սաղ գիտենք մենք։ Ինքը հասկանում եք, ինքը գիտի ինչ թշնամություն արել, ոչ թե մենակ իմ հանդեպ, ամբողջ հայազգի հանդեպ։ Այսինքն, դա ես իմ մասով եմ ասում։ Այսինքն, դուք չեք տեսել, թե նա ինչ ձևի է վերաբերվում հայազգի կանանց մայրերի, որոնք զոհվածների մայրեր են, որ կամանդա տալի այդ կարմիր գլխակավներին, որ նրանց կրծքերից քաշեն, մազերից ծեծելով բերեն։ Այսինքն հայ տղամարդը, որը որ կառավարում է ամբողջ այդ կազմը, կարա պրիկաստա, որ հայ կնոջ կրծքերից, որ երեխեն թաղվել է այդ ազգի համար, որ երեխեն մահացել է այդ հողի համար, քաշեն ծեծելով պոլերից, գերեզմաներից, բերեն տանեն միլիցիա, դուք հասկանում եք մենք ուր ենք հասել։ Այլևս մենք տեղ չունենք գնալու, դրա համար ապրում ենք այնպես, ինչ որպես ապրում ենք։ Նարկոմաններ, պրոստիտուտկեք, կեղտել էտմա, 70% բաժանություն, իրար մորթել, չկա հարգանք, չկա ավտորիտետ երկրի մեջ, չկա մարդ, որը կարա սանձի, ով առավոտ զարթնումա տնից դանակը վեկալում դուսա գալի, զենքը վեկալում, ամեն օր սպանություն, ամեն օր փրթել, ոչ մեծ կա, ոչ պուճուր կա, լրիվ հավասարացրել են հողին ամեն հարաբերությունների մեջ հայազգը, բայց շատ քիչ է մնացել, հավատացեք ինձ։
մի քանի հարց առաջացավ։ Պարոն Ասատյան, վարկած կա, որ քրեական հեղինակությունների նկատմամբ այս իշխանությունների բացասական վերաբերմունքով պայմանավորված, որ փողոցում այդ վիճակն է, որ ժամանակին ինչ որ մեխանիզմներ կային վերահսկելու, հա, որ ասենք, չգիտեմ, ինչ որ տեղերում հնարավոր չէր թմրանյութ վաճառել օրինակ, որովհետև չէին թույլ տա հենց տեղի, ասենք, այդ բանի շրջանի կամ այդ տարածքի նայողներ։ Կա տենց բան թե չէ։ Տեսեք Զարա ջան, ես 2008 թվին 3 միլիոն ժուրնալին 2008 թվին այսօրվա մասին խոսացել եմ, որովհետև միշտ ասել եմ Հայաստանում բժիշկը պետք է բժիշկ լինի, մուզիկանտը մուզիկանտ, փողոցի տղա։ Օրինակ եմ բերել 88, 89, 86 թվականներին, որ ամբողջ փողոցներում կային հարգված տղաներ, որոնք սանձում էին, գողություն չէր լինում, իրար դանակով չէին խփում, իրար զենքով չէին խփում, գիտեին, որ այդ լավ տղան կանչելու է ու ընդհանուր ամբողջ քաղաքը թքելու է դրա երեսին եւ պատժի։ Չկա այսօր պատիժ եւ չկա, գիտես ռուսերեն լավ բառ կա։ Սպրոս, նետու սպրոսը։ Այդ տղեկին սաղին, այդ տղեկի գլուխը կերան Զարա ջան, ինձ քանի, տեսակ Հայաստանում ինձ էլ էին չէ ուզում սպանեին, տեսակ չէ իմ դեմ փորձը, որ կազմակերպել էին Կասպարյան Վովայով, բանով, այդ սաղ կազմով, ազնակազմով, հիշում եք։ Ես, որ եկել են ինձ սպանեն, հիշում եք, ցուցմունքը գրած էր, ցուցմունքի մեջ դատարանում կարդացել են $300,000 են տվել, որ այդ մարդիկ գան, ինձ սպանեն ու դա։ Իմ երկրում ես եկել եմ 10 օրով, պետք է ինձ սպանեին։ Ես եկել եմ իմ երկիր, որ իմ երկրում հանգստություն զգամ։ Վերջում իմ սպանողները, դայ բոք իմ զդարովյա, գնացել են հանգիստ իրանց երկիրում ման են գալի, ես 3 տարի 8 ամիս դատվել եմ նրա համար, որ ինձ ուզեցել են սպանեն։ Դուք տես բան ձեր կյանքի մեջ լսել եք։ Պարոն Ասատյան, բայց բոլորի նկատմամբ չեն տենց մեթոդներ կիրառել, բոլորին են, չգիտեմ, նստածրել։ Հիմա տեսեք, ես որպես մի շարժիչ ուժ, ձեզ օրինակ եմ բերում, Մեջմիածին քաղաքում, երբ որ մենք զգում էինք, որ մեկը իրան լավ չի պահում, մի հատ անշնորհքություն անում ես, մի սաստում էինք, չէ՞, մարդիկ գիտեին, որ հանգարց Աստված ոչանի։ Մի բան լինի, մարդիկ գիտեին, որ գալու է, ասենք, րոպե, որ իրանից հարցադրում է լինելու, ասելու են, ինչի համար դու մեծ մարդու վրա ձեր բարձրացրեցիր, ինչի համար կնոջ ուշունց տվեցիր, ինչի համար դու դեղ ցրեցիր, այսինքն պետությունը ամբողջ լծակներն ուզում է վեկալի իր վրա, ինչի համար, որտեղ Հայաստանը ունի 30% փողոցային ապրող, այսինքն ժողովուրդ։ Այդ փողոցային ապրող ժողովրդին, որ ընտրություններին բերեն իրանց ձայն տան, նրանք պետք է դնեն փողոցի իրանց տղաներին։ Իսկ այն մարդիկ, ովքեր դրովի են, ումը որ կոնտրոլի տակ են, կոնտրոլ են անում, իրանք չունեն ազատություն։ Այսինքն, եթե դուք ես չես ստեղծել որպես հզոր անձնավորություն, Փաշինյանն է բերե ինչ-որ մեկին դրե փողոց, ասում այսօրվանից դու ես փողոցի տղեն, կառավարում ես, բայց իր գունը Բայց դա հնարավոր է տեխնիկապես, դա ո՞նց է հնարավոր, ասենք այդ մարդը եթե հարգանք չի վայելում, եթե ինչ-որ հետագից չունի, եթե այդ ձեր ասած փողոցի կյանքով չի ապրել, ո՞նց է դառնում։ Փողոցի կյանքով ասենք ապրող տղաներ են եղել։ Արամ Հովանեսյանը կանչել է իր մոտ, տարել է, ասել է, ուզում եք 20 տարի նստեք 210 հոդվածով, չէ։ Դե ուրեմն մեր հետ աշխատեք։ Ինձ ձեզ ասենք պետք է անեք ընտրություններին մեզ պետք է օգնեք, սաղ ով որ մեզ խանգարում է, նրանց երեխեքին, նրանց ընտանիքներին, նրանց սաղին տիպ պատժեք, ձեր համար լրիվ կանաչ լույս է, ձեր համար ամեն ինչ լավ է, ձեր հետևից չեն գալու, ինչով ուզում եք զբաղվեք։ Ով որ վիբրատոր է օգնի, մնացել է իրանց հետ աշխատում, ով էլ չէ երկրից սպանել են։ Պարոն Ասատյան, իսկ ձեր եղբոր սպանության գործով ինչ որ առաջընթաց կա, ինչ որ բացահայտումներ եղել են։ Լսեք, եթե ես ձեզ ասեմ ոստիկանապետը անձամբ մասնակցել է իմ եղբոր սպանության գործի մեջ, այսինքն ինչ բացահայտում պետք է լինի։ Անձամբ ո՞նց, ինչ է նշանակում անձամբ։ Ինքն է ռուկավադիտարի ամբողջ process-ը։ Ես ձեզ որպես արդար ձևի ասում եմ այսենց իր դեմը, որ ինքը ամբողջ օպերացիան ինքն է կազմակերպել սկզբից մինչև վերջ։
Դուք հիմա մեղադրում եք ոստիկանապետին ձեր եղբորը սպանելու մեջ, ես Չեմ մեղադրում, ես միլիցիա չեմ որ մեղադրեմ, ես իր դեմն եմ ասում, որ դու իմ ընտանիքը քանդել ես, դու ես կազմակերպել, ես ֆակտերով գիտեմ։ Ֆակտերով ումական չէ, ինչ ասել, ում հետ ինչա պայմանավորվել, ոնց կաման տվել, որ բացեն ճամփեն մարդկանց ճանապարհեն, որին է ինչ ասել, սաղ ում հետ ինչ խոսացել անգիր գիտեմ, ու լիքը իմ մոտ հարցեր կան, բաներ կան, ինքն էլ հիմա առավոտվանից իրիգուն աշխատում է, ստե թղթեր ուղարկում, ինձի մեղադրում է, ես իմ սպանությունների մեջ, ասում է, դի մարդա, ստե ինչքան թուղթ կա ուղարկում է, ինձնից մենակ ուզում է պրծնի։ Հիմա էլ էդի քիչ է, կապնվել է ուրիշ կիլերների հետ, փողեր է տալի, որ գան Մոսկվա մթում ինձի սպանեն։ Օֆիցիալնի ձեզ ասում եմ, կիլերների հետ, չերես Ֆրանսիա, մարդկանց փողեր են տալի, որ գան ստե Մոսկվային սպանեն։ Ինչի համար, որ ինչ լինի։ Որ Ինչ են ուզում ստանալ որ պրծնեն ինձից, այս մարդիկ վարվում են, որ ինձնից պրծնեն։ Հասկանում եք, եթե չունեն քո վրա լծակ, որ քեզ անջատեն կամ միացնեն, կառավարությունը իր ձեռն է։ Ինքը այսօր կառավարությունը օգտագործում է իր անձնական շահերի համար։ Ինքը հասկանում եք, եթե պետական մարմին լինեին, պետականա մտածելակերպ ունենային, այսինքն ունենային այն մտածելակերպը, որը որ պետությունը պետք է մեր, ասենք, աճեցնեն, այս մարդիկ մենակ մտածում են ոնց փող աշխատեն, ժամանակավոր ոնց փողերը տեղափոխեն արտասահման, հետո ոնց փախնեն իրանց երեխեքի հետ գնան, իրանց համար չկա ազգ գոյություն չունի, եթե մի մարդու համար ազգ գոյություն ունենար, այսօր 2.5 միլիոնանոց ազգը, մի հատ Մոսկվայի ռայոնի չափ ազգը, սաղ ազգով պետք է հարուստ ապրեին։ Հայի այսօրվա ունեցած հնարավորությունը ու իր ապրածը вообще անհասկանալի բան է։ Հայաստանը 2 տարուկեսվա մեջ կարելի է սարքել Դուբայի պես երկիր, այսինքն քյասիբ հայ պետք է չլինի, քյասիբ գյուղ պետք է չլինի, այսինքն 2.5 միլիոնը ինչ է։ Պարոն Ասատրյան, ճիշտ եմ հասկանում, ոստիկանապետը ձեր եղբոր սպանությունն է կազմակերպել։ Ինչի համար։ Ինչ է ստացել դրա արդյունքում։ Տեսեք ինչ է ստացել, ստացել է զամմինիստրի պաշտոն, պլյուս ստացել է այն բոնուսը, որ իրան թույլ են տվել, իրան ով որ վլաստի է բերել։ Իրան վլաստի չի բերել մենակ Փաշինյանը, իրան ես գիտեմ, հələ հերվից են եկել այդ բաները, ոչմետի անձնական բան է, իզուր չխորանանք, կյանք է։ Հիմա իրանք ինձ պատերազմ են հայտարարել, ամբողջ իրանց հասկանում եք, պետությունը կռվում է մի հատ անձի դեմ, պետական լծակներով, նայեք, պրոկուրորը, KGB-ի պետը, բանը, MVD-ի պետը, ամբողջ գլիբները կռվում են մի հոգու դեմ, որը ոչ մի պետական լծակ չունի։ Ես ընդունել եմ իրանց կռիվը։ Տեսեք, դրանից առաջ անուն ինչ էր են լակած մազերով են կուկլի անունը ոնց էր։ Որ ոլորտ։ KGB-ի պետն էր առաջ, այն Բարբին։ Արթուր Վանեցյանի Հա, Արթուր Վանեցյանի մասին եմ խոսում։ Այդ նույն Բարբին, տեսեք, իր կյանքում իրանից ոչ մի բան չներկայացնող, չէ։ Եկել էր Փաշինյանի գովքներ անում, Փաշինյանին ասում էր, որ դու մեր տերն ու տիրականն ես, ճիշտ է։ Դրանց հասկացում իրար հետ էին աշխատում, հետո 19 թվականին հրաժարական տվեց ու սթափության կոչ արեց։ Հիմա ինչի համար եք հիշել Արթուր Վանեցյանին, բան ասել։ Ինքը ինձ նստացրեց, չէ։ Տեսեք, հիմա ես ձեզ ասում եմ, չէ, որ ինքը հիմա գալիս է Մոսկվա, չէ, ախրանայով բանով, մեգա, ասենք միտեղ հրաստ են գալու։ Ձև չկա, հիմա իրանն էլ եմ ասում, որ Արթուր Վանեցյան, նայ ինձ, ես քեզ միտեղ տենալու եմ։ Խորխելու եմ երեսիդ ու դու ոչ մի բան չես կարենալու անես։ Հարցը դրանում չի։ Հարցը նրանում է, որ մենք ամեն ինչը աթոռին նստելուց չենք մտածում բնազդով պետական մարմնի, մտածում ենք մեկի ասածով իր անձնական աթոռի համար։ Ես հասկանում եմ, որ դուք չեք ուզում, որ ես Վանեցյան Արթուրին ինչ որ մի հատ վատ բան ասեմ, որովհետև Դա բան պարոն Ասատրյան, ուղղակի երբ որ մարդը իշխանություն չի, իմաստ չեմ տեսնում դրա մասին խոսել։ Մարդը այս պահին որից է լծակ չունի։ Այս պահին լծակ ունեցող անձինք բազմաթիվ են, հա, ու դուք ձեր շարժման շրջանակներում պայքար եք հայտարարել գործող իշխանությունների դեմ։ Ինքն էլ է գործող իշխանություն։
միջով է գործող իշխանություն, մարդը վաղուց արդեն հրաժարական է տվել։ Բայց պոլիտիկայի մեջ է, չէ, որոդի պոլիտիկայով է զբաղվում, մթոմ ընդդիմության ներկայացուցիչ է։ արդեն ընդդիմություն է դարը, երեք իր աղբերներ, այսօր ընդդիմություն է դարը, դուք հավատում եք դրան։ Դրանց ցաղին մի մերա բերեց, ցավը տանեմ։ Պարոն Ասատրյան, հիմա մոտակա ընտրությունները 2026 թվականին են։ Ձեր կուսակցությունը, որի անունը չեք ուզում հրապարակեք, մասնակցելու է։ Մասնակցելու ամբողջ Հայաստանով կարողանալու եք այդքան մարդ գտնել, այդքան քարոզարշավ անել, հաշվի առնելով, որ նաև դուք, չգիտեմ, Հայաստան վերադառնալու հնարավորություն չունեք, այստեղ հետախուզման մեջ եք։ Կարողանալու եք այդ process-ին նորմալ կառավարել ու ղեկավարել։ Ես Հայաստանում Երևան քաղաքում կանգնելու եմ Թոգանից բռնեն։ Ես գիտեմ ոնց եմ մտնելու Հայաստան ընտրության օրերին։ Թոգանից ընդենց հրապարակի վրից Թոգանից օֆիցիալնի բռնեն։ Դե եթե հետախուզման մեջ եք, ձեզ կբռնեն օթանավից իջնելու պահին։ Ես օթանավով չեմ գալու, ցավը տանեմ, նավերով եմ գալու։ Շատ Հատուկ Սուզանավ ունենք մենք, գալու ենք Երևանի կենտրոնում կանգնենք, դուք էլ տենալու եք գորեսինը կանգնած եմ, ես էլ կոչ եմ անելու, ասել եմ արեք ինձ բռնեք տղաներ ջան։ Որ ինչ լինի, դա տենց քարոզարշավի մասնիկ է լինելու ձեր որ 10 օր հետո մեր կառավարությունը հաստատվի, որ ես ընդեղից դուրս գամ, ով որ ինձ բռնել է, որ իրանց տենակ դուք իրանց ճակատագիրը։ Պարոն Ասատրյան, ինչ որ աջակցություն ունեք Ռուսաստանում դուք։ Ոչ։ Ինչ որ այդ հայտնի կրեմլյան բաշնյաների, չգիտեմ, ուղղությունների։ Դուք պատկերացրեք, եթե ես կրեմլյան ուղղության բաշնյաների հետ աջակցություն ունենայի, հիմա շատ շուտ արդեն Երևանում Սուզանավով կանգնած էի կենտրոնում, եթե ես ունենայի աջակցություն։ Բայց ամեն դեպքում Սուզանավով պատրաստում եք կանգնած լինեք 2026 թվականի ընտրությունների ժամանակ։ Այո, կարակ չկասկածեք։ Եթե ողջ լինեմ, էլի Արամ Հովհաննիսյանը շատ փողեր է ծախսում, որ ինձ խփի տենանք ստացվի իր ամոթ։ Ինչ գումարի մասին է խոսք գնում, պարոն Ասատրյան։ Շատ մեծ։ Օրինակ։ Օրինակ, որ տան ինձի չէ այդ գումարը։ Կարողա ես ինքս այդ Սուզանավով չգամ էլ։ Ինչքան թիվ ասեք, պարոն Ասատրյան, դա քիչ է։ Մեծ գումար է տալի։ Մեծ գումար է տալիս ձեզ սպանելու համար։ Այո։ Ինչքան մեծ, $100,000, $200,000։ Ես այդքան արժեմ ուժելի։ Ինչքան արժեք։ Ես շատ թանկ արժեմ, ավելի։ Շատ թանկը որտեղից է տալիս Հայաստանի պես աղքատ երկրի ոստիկանապետը։ Զարա ջան, քեզ դրել ես միամիտի տեղ չեմ հասկանում, ինձ ես խոսացնում։ Չէ, պարոն Ասատրյան, ուղղակի հետաքրքիր է գումարի չափը դուք էլ չեք հրապարակում։ Լավ, էլի Զարա ջան։ Ես մի բան կարամ ասեմ, եթե մի քիչ sense գնաց, մենք Հայաստան Հանրապետություն շենք ունենալու, Գորիսը շատ շուտով տալու են, եթե sense գնաց։ Հիշում եք, որ ասում էի Ղարաբաղը տալու են։ Հիշում եք, չէ՞ իմ խոսակցությունը։ Դուք ուրիշ բանել եք ասում, ասում եք Ղարաբաղը, որ բանը միջանցքը 10 օրվա ընթացքում չբացվի, ես իմ խաչակիրներով գալու եմ բացեմ, բա ինչ եղավ։ Լսեք, մենք երբ որ հայտարարություն արեցինք, մենք հավատում էինք, որ դա բան չի, ասենք մտածված բան չէր այդ սախ, որ Наоборот, մենք հասկացանք, որ էդի պետությունը տվել է, պետությունն է պատերժ կանում, ու պետությունը չի ուզում բացվի, այսինքն տարբեր բաների մասին են խոսում։ Երբ որ դու գիտես պետության հետ դու մի մարմին ես ու սաղ ուզում ես, բայց որ դու հասկանում ես քո անձնական պետությունն է տվել, ու քեզ ֆիզիկապես ինքը կդրում է, որ չթողա process-ներ սկսես Հայաստանում ու խանգարում է քեզի, դու հասկանում ես, որ Էս մեր երկրում է դավաճանությունը, ոչ թե նրանք են դավաճանը, որ եկել են վեր են կալել։ Էս մարդիկ պայմանավորված տվել են այդ ամեն ինչը։ Հիմա էլի ինչ որ բաներ ունեն պայմանավորված տալու ձեզ։ Սաղ կամած, Գորիսը, ճանապարհները սաղ տալու են կամած։ Եթե սենց գնաց, Հայաստանը մնալու է, ոնց որ Ժիրինովսկին ասեց 9000 կիլոմետր քառակուսի ինչքան Ժիրինովսկի։ Հին այդ Երևանը 12000-ն է, երևի Ալեքսանդրապոլի պայմանագրի 12000 է մնալով, всё։ Եթե սենց գնաց։ Պարոն Ասատրյան, բայց այդ դեպքում Ռուսաստանի Դաշնությունը, որը մեր ռազմավարական դաշնակիցն է, որը բան չունի ավելացնելու։ Այնտեղ Արցախի տարածքում կանգնած են ռուս խաղաղապահները, թվում է թե ճանապարհը բացելու շատ լավ հնարավորություն ունեն։ Կահա Նիկոլը կարա դավաճան լինի, բայց այս պարագայում ես տպավորություն ոնց որ մեզ ոչ միայն Նիկոլն է դավաճանել, այլ նաև դաշնակիցները։ Ռուսաստանի պատրիարխը գնում է Մեհրիբան Ալիևային մեդալներ է տալիս։ Լսեք, մի րոպե։ Լսեք, ուրեմն արեք մենք սենց խոսանք, ճիշտ խոսանք, էլի, որ սկսում եք դուք արդեն Ռուսաստանի մասին խոսալ, այսինքն մի բան խոսանք,
ամեն երկիր գնում է իր երկրի շահերից։ Մեզ խի է թվում, որ Ռուսաստանը մեր փուճուր աղբերն է ու մեզ տալիք է։ Մի հատ արեք խոսանք ճիշտ է, էլի։ За что? Մենք ինչ ենք արել Ռուսաստանի համար, բացի նրանից, որ սաղոր Ռուսաստանի դրոշակ են ճղում, բացի նրանից, որ Ռուսաստանին դեմ, այսինքն այս 3 միլիոն ու կես հային էլ որ ստե պահում է, ստեղից որ փող են աշխատում, 800,000 մարդ են պահում Հայաստանում, ու այսքան այս մարդիկ օգնում են իրանց բարեկամներին դե գոյատևեն, որ դրանք է սովից չմեռնեն, գոնե դրա համար մերսի ասենք։ Ամեն օր մեղադրում են Ռուսաստանին։ Արցախում անվերապահորեն Ռուսաստանին վստահում էին բոլոր արցախցիները, երբևիցե ռուսական դրոշ չէին վառել, հակառակը ռուսական դրոշները դնում էին իրենց տների վրա, որ ի նշան դրա, որ Ռուսաստանը մեր դաշնակիցն է։ Եթե կարելի է Հայաստանն ու Արցախը տարանջատել, այդ հիմքով հաստատ կարելի է։ Հեսա տեսեք ինչ հետաքրքիր համեմատություն եմ անում։ Ես ու դուք մեր վրա վերցնենք։ Իրար մոտիկ ընկերներ ենք։ Ընկերություն անելու ժամանակ ամեն հարցերով ես ձեզ կարող եմ օգնեմ, ամեն ընկերության ժամանակ կարող եմ պահեմ։ Հետագայում դու սկսում ես ընկերություն անել իմ թշնամիների հետ ու կամանց քարերով քարկոծել ինձ։ Մեկ եմ քեզ զգուշացնում, երկուս եմ քեզ զգուշացնում, երրորդ անգամ եմ քեզ զգուշացնում, ընկեր ջան, մի արա, մի գնա իմ թշնամիների մոտ, մի իմ հետևից խաղա, այս խաղերը բերելու է ոչ ճիշտ խաղերի, ես ուղակի չեմ խառնվելու քո մերսի ռազմորկեքին, հետ եմ քաշվելու, ու դու ինչ ուզում ես մենակ արա, դու չես հասկանում ինձ, ես էլ ասում եմ դե կներես, որ դու ինձ չես ընդունում, Զարջան, ինձ չես հասկանում, դե մենակ մնա դու քո պրոբլեմներ ես, ես հետ եմ քաշվում ու սկսում է քո պրոբլեմները։ Այսինքն, եթե Ռուսաստանի պես հզոր երկիր է, 30 տարի Ռոբերտ Քոչարյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք, Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք ընկերություն արել Հայաստանի հետ, ու Հայաստանում ոչ մի պրոբլեմ չի եղել։ Գալով Փաշինյանի չէր կարա դու ինձ մնար որպես եղբայր ընկեր Ռուսաստանի հետ, որ ոչ մի պրոբլեմ չունենար, անպայման պետք է այն կռիսական խաղերը սկսեին Եվրոպայի հետ, ուրիշ երկրների հետ, Ռուսաստանին ատամ գցեին, սկսեին ցույց տալ, որ մենք ձեր դեմ հասկանում եք, լիքը process-ներ է տեղի ունենում, որ դուք մենք կուրսի չենք լինում, բայց ներքին ամբողջ ռազմետկեն հասկանում է, իրանք այնքան ունեն լծակներ, որ գիտեն դու երեք ուր թռար, ում հետ ինչ պայմանավորություն ունես, ռազմետկեն ինչի համար է, որ դրանք բացահայտեն, չէ՞։ Մյուս կողմից էլ ասում եք Նիկոլի իշխանությունը, եթե ռուսները չուզեին մի ժամ 15 րոպե հետո չէր լինի, ասում եք, որ Նիկոլը իրան ամեն կերպ պահել է ոչ ընկերական, հա, իրան շատ վատ է պահել, անդադ քարկոծել է, տակից զզվելի խաղեր է տվել։ Ես այդ լոգիկան չեմ կարողam հասկանալ։ Տեսեք, իրանք անընդհատ իրանց պետք է, թե Նիկոլը այդ խառնակիչն է։ Իրանք անընդհատ չեն ուզում, որ Հայաստանում հեղափոխական process-ներ սկսի, անընդհատ ուզում են այս մարդուն Բայց 21 թվականին հնարավոր էր հեռացնել, տեսեք, անընդհատ ուզում են, պատկերացրեք, իրանք չեն ուզում, որ այդտեղ տեսեք, Ռուսաստանը միշտ ամենակրայինի ձևի ուզում է, որ լյուբոյ քաղաքական դաշտում չլինի, որտեղ ինքը եթե պատասխանատվություն է կրում, Պալյուբոմը մտածում է, որ կհասկացնեն, կասեն Նիկոլ ջան, որ եթե մեզ այնտեղ խաղեր ես տալի, մի արա, դու տես, քո ամբողջ անունն ինչա, էկոնոմիկատ կապված է մեր հետ, գազը ստանում ես $180, որ աշխարհում տես գին չկա, ամբողջ լույսը ստանում ես, ամբողջ քո էկոնոմիկայի, ամբողջ գյուղատնտեսությունը կապված է Հայաստանի հետ, այսինքն դուք չունեք ոչ մի բան, որը մեր հետ կապված չի, 10% դուք ունեք բան, որը վաճառվում է Արաբական Էմիրություն, Ռուսաստան կամ ինչ-որ մի բան։ Հիմա տեսեք, իրանք վերջնականապես զբաղված են Ուկրաինայի կռվով, չեն ուզում, որ մեր տարածաշրջանում լիքը տակ, ոնց ասեմ, այրան գետեր հոսեն։ Մարդիկ ինչքան կարան հանգստացնում են, թե այս կողմը, թե այն կողմը, չեն ուզում, որ process-ներ տեղի ունենա։ Դրա համար իրանք եթե ուզենան, որ այնտեղ արնահեղություն ունի կամ process սկսի, 5 րոպե է պետք։ Իրանք այնքան բարի են, որ դաժե այդքան դավաճանության դեպքում լուրջ չեն ընդունում իրան, որտեղ հասկանում են, որ քեզ ոնց ասեմ, ոնց որ դες ոնց ասեմ,
այնքան բարի են, որ Հայաստանի համար վնասակար, Հայաստանի, չգիտեմ, հողն ու ջուրը տվող ղեկավարին պահում են ու չեն ուզում, որ ինչ-որ process սկսի, հանկարծ ու այդտեղ արյան հնգետեր հոսեն։ Իրանք իրանց բոլոր ռեսուրսներով այդ մարդուն օգնում են, որ վերընտրվի պատերազմում կրված ղեկավարը։ Տեսեք, մեծ պոլիտիկայի մեջ իրանց ու մեր ձեր նրանց որ ասում եք իրանք շահերն են պահում Էլի իրանք շահերը պահեն, իրանք չգիտեի, որ Նիկոլ Փաշինյանը վաղը մյուսերը արևմուտքի հետ խաղեր է տալու, իր նկատմամբ հարգալից չի պահելու։ Իրանք գիտեն, որ արևմուտքը իրանց հետ պայմանավորված Նիկոլի ինչքան էլ խաղեր տա, արևմուտքը դա թողելու է որպես ռուսական ազդեցության տակ։ Այսինքն իրանք ծիծաղում են դրա վրա, որ սա գնում անդե խեղկատակություն անում, նրանց պատմումը 5 րոպե հետո անդից զանգում են, ասում են Նիկոլն եկել էր սես բաներ խոսում։ Այսինքն իրանք Նիկոլի վրա վստահ չեն, իրանք արևմուտքի վրա են վստահ, որ արևմուտքը իրանց տարած չի մտնելու։ Հասկացա։ Չեմ հասկանում տենց իշխանությանը աջակցելու իմաստը։ Անկեղծ չեմ հասկանում։ Բոլոր իմաստներով իրանց ոչ հաճո, ոչ գործընկերային իշխանություն է, իմաստը որն է։ Իմաստը նա, որ ես զբաղված եմ ուրիշ գործով, դու անում ես ամենավատ բանը քո ազգի հանդեպ, ես ժամանակ չունեմ իմ ազգի խնդիրները թողամ, կամ քո ազգով զբաղվեմ, թողում եմ քո ազգի սովեստի վրա, որ քո ազգը այս տականկությունը տենալով ինքը իր ճակատագիրը որոշի։ Ես չեմ ուզում այսօր իմ երկրորդ առաջի խնդիրը թողամ, կամ մտա երկրորդ խնդիրը տե աճացնեմ։ Okay, եթե մենք հիմա այստեղ գործընթաց սկսենք իշխանափոխության, չգիտեմ, դա կլինի հեղափոխության տեսքով, թե ընտրություններից հետո այդ գործընթացին Ռուսաստանի Դաշնությունը որից կերպ չի միջամտելու։ Այստեղ աշխատող ռուս գործարարների, չգիտեմ, ընտրական ռեսուրսով, կամ այդ ձեր ասած, որ Լսեք, գործարարները հայ են, թող հայերը իրաց ճակատագրի հետևից գնան։ Մենք պետք է մեր ճակատագրի թքում են մեր վրա։ Այսինքն չի լինելու ցուցում, ասենք, պայմանական Սամվել Կարապետյանին, որ կգնաս կաջակցես, չգիտեմ, Արթուր Ասատրյանին։ Ոչ։ Այլ ասելու են գնացեք ով ուզում եք ընտրեք, ով էլ ընտրվի, մենք իր հետ կաշխատենք։ Այո։ Հələ որ այսքան բան է, այսօր ես տենց եմ տենում, հələ որ չկա ոչ մի միջամտություն, չկա մի հատ բան, որ ինչ որ մեկի հետ ես սաղ գիտեմ, չկա։ Իրանք ասում են դուք հայ եք, նամուս ունեք, թասիբ ունեք, էտա ձեր երկիրը, այս ձև եք ուզում ապրեք ոնց որ ուզում եք, մենք այսօր ժամանակ չունենք ձեր հարցերով զբաղվենք։ Մենք զբաղված ենք մեր ամենակարևոր հարցերով։ Այսինքն մարդը ասում է տղեկ ջան, թասիբ ունեք, ձեր երկիրն է, մի հատ հավաքվեք իրար վրա, հայերը թասիբ չունեն, չեն կարող հավաքվեն իրար վրա հարց տուծեն։ Սաղ իրար մեջ իրար են ուտում, դրա համար Ես էլ խափելով սաղին ասում դուք ուզում եք անցյալները գան, դուք ուզում եք նրան գան, դուք ուզում եք նրան գան, հələ որ ղեկավարում է։ Պարոն Ասատրյան, իսկ կան թասիբով մարդիկ ում հետ դուք պատրաստվում եք օրինակ դաշինք կազմեք, համագործակցեք, այդ ընտրություններին գնալուց առաջ համախմբվեք։ Տեսեք, ժամանակը ցույց կտա, բայց համոզված եմ, որ թասիբով մարդիկ շատ կան, շատ կան հայ ազգի։ Քաղաքական ուժերի մեջ եմ ասում, էլի, չեմ ասում անհատների տեսքով, այլ ինչ որ կուսակցություններ կամ ինչ որ շարժումներ, որոնք կարեն ձեզ միանան։ Կան տենց մարդիկ։ Տենց միավորներ։ Չեմ բացառում։ Բայց հաստատ Արտուր ազգանունը մոռանում եմ, դրա ազգանունը ոնց է։ Արտուր ինչ հաստատ այդ դրա հետ ես ճանապարհ, ասենք Արտուր Վանեցյանի հետ հաստատ։ Պարոն Ասատրյան, մեկ էլ մի վերջի մի քանի պուտյուրիկ հարց տամ, տենց ավելի բան, թեթև հարցեր։ Դուք բոլորը գիտեմ, որ դուք եկեղեցու դիմացը տարածք ունեք, այդ տարածքում երկար ժամանակ շինարարություն էր գրում, ինչ այդտեղ սարքվում, ինչի համար է կանում այդ շինարարությունը, ավարտել եք, չեք ավարտել։ Էջմիածին քաղաքի մասին է խոսքը, էլի Էջմիածնի մայր աթոռի։ Տեսեք, ես Էջմիածին քաղաքում չունեմ էլ ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ընդհանուր ոչ մի բան։ Այդ բոլորի օղորմացիկ հորինս է եղել։ Դերս տվել է իմ տղային։ Հասկացա։ Ես ինչ է լինելու այդ տարածքում, լավ, տղայի տարածքում։ Իմ տղան սարքում է հայկական, տրադիցիոնալնի, ընդհանուր վայր, որ եկեղեցի ամեն մարդ գալացողը դուզ գալուց Եթե ուզում է ջուր խմի, կամ կոֆե խմի, կամ չայ խմի, հայկականության մեջ, հայկական ամեն ինչի մեջ կարողանա
եթե ուզում է հաց ուտի, եթե ուզում է եկեղեցուն նայի, նստի եւ նայի Սրճարան, ռեստորանն է լինելու, ես ճիշտ եմ հասկանում։ որ նստի նայի եկեղեցու կուպլին։ Տեսեք, ամբողջ աշխարհի վրա կլինի Վատիկանը, կլինի Մայրամաջորեն, բանի Ֆրանսիայի, կլինի Աստվածամոր տաճարը, լյուբոյ տեղ ամենահզոր տեղերը համարվում են նրանք, ովքեր ունեն դեպի տեսք, բանը, խաչերին եւ հա։ Հիմա տեսեք, մենք Էջմիածինը որպես 301 թվական եկեղեցի չունեինք դաժե միտեղ, որտեղ կարելի է Էջմիածնում եկեղեցու դեմը ջուր խմես։ Դրա համար այդ ամբողջ գումարները իմ տղան ծախսելով հզոր որ դա կյանքում այդ փողը դուրս չի գալու։ Կյանքում, ասենք 100 տարի հետո այդ փողը ինքը չի կարա հետանի, բայց անում է նրա համար, որ Էջմիածին մտնողը ասի ապրեն էս մարդիկ, որ ոչ թե մենակ Ֆրանսիայում կամ Հռոմում կարաս եկեղեցուն նայես մի բաժակ կոֆե խմես, այլ նաև Էջմիածին քաղաքում, որտեղ 301 թվին առաջի ստեղծված եկեղեցին է։ Պարոն Ասատյան, մեկ էլ ժամանակին հայտարարում եք, որ Էջմիածնում ձեր տանը կամ տանկից հատվածում պատրաստում եք թանգարան կառուցել։ Ինչ եղավ այդ ծրագիրը։ Տեսեք, Էջմիածնի տան հարածքում դա էլ է տղայինս մնացել, տղաս որոշեց, որ ինքը նորից շարունակի իր պապու թողած գործը, ստեղծի թանգարանը, ամբողջ մեր Ռուսաստանում 1000-ից ավել նկարներն ու ամբողջ Հայաստանի հետ կապված բաները բերի եւ բացվի ժողովրդի համար ու տեղ դառնա թանգարան։ Այսինքն այդ շինարարությունը դեռ գնում է, այդ ծրագիրը դեռ Չէ, ակտուալ դա է։ չի գնում, որովհետեւ մենք հələ որ հարաբերություններ չունենք, պետությունը մեզ ընդհանրապես չի ուզում ոչ տենա, ոչ լսի, ոչ մեր այդ մի հատ խոսա, Բայց ի՞նչ է պետք ձեզ պետության մասնակցությունը ինչի է պետք այդ ծրագրին։ որտեվ պետք է հողի կարգ փոխենք, դիմացը որ շինարարություն անենք, գյուղատնտեսական հողը պետք է փոխենք հողի կարգ այդ մասով, որտեվ օֆիցիալնի օրենք կա Հայաստանում, որ փողը փոխելու ժամանակ փող է սմուծում օֆիցիալ, այդ տարածքը որտեղ որ պետք է շինարարություն լինի, օֆիցիալ փոխվում է։ Տենց բաներ լիքը կա, որոնք խոչընդոտներ են առաջացնում մեզ։ Պարոն Ասատյան, մեկ էլ վերջին հարցը ճիշտ եմ հասկանում, որ ձեր քրեական գործով որևէ գործողություն հիմա իրավապահները չեն իրականացնում։ Չգիտեմ, Ինչ քրեական գործավը տանեմ, քրեական գործ չկա, շինցու գործա, գործ չկա, ջուրը հասկանում եք։ Հիմա իմ 4-րդ advokate կարդում են գործը, ասում է Արտուր ջան, վերջի 20 տարում էս ինչ հոդված քո վրա դրել են, այս հոդվածով Հայաստանում մարդ չի դատվե։ Դու ես երկրում չես ապրել, այս ինչ հոդված են դրել։ Հասկանում եք իմ վրա ինչ հոդված են դրել։ Հանցագործ գրուպա ստեղծելու եւ հանցագործություն, եթե չկա գործողություն, հա։ եթե չկա գործողություն, տեսեք, բռնել են 3 հոգու մարդ, 3-ն էլ իրար չեն ճանաչում։ Նստած են այդ մարդիկ դեռ։ 3-րդ տարին է։ Մեկի գլխի մեջ ուռուցք է, գլուխը տարել են, բացել են մեռնում է, մյուսի աչքը քորացել է, ջահել տղա է, որի աղբորը կհիշեք, խփեցին Էջմիածնում, սպանեցին էլի Արամի ցուցումով, ազգի գենետիկայի ամենաուժեղ տղեկից էր, սպեցնազի տղա էր, այդ մեր թուրքերի մոտ կռվում էր, հետ էր գալի 600 կիլոմետր ոտով ման էր գալի այդ տղեն։ Խփեցին այդ աղբերը, որ այսօր նստած է, այդ հերոսի աղբերն է։ Չի իմանում ինչի հիմար են նստած։ Ինքը չի հասկանում, ինքը եկել է մեր մոտ, որ ռեստորանում ախրանիկ աշխատի, ես հիմա որ այդ ռեստորանը սարքվում է, օֆիցիալ գնացել է Երևան, դասընթացների, ստացել է ախրանիկի թուղթ, ժամանակավոր որ ռեստորանը սարքելուց հետո ախրան աշխատի։ Ասում են դու գնացել ես ընդ որ ախրանիկ աշխատես, այս խեղճ տղուն նստացել են 3-րդ տարին է նստած է։ Մի աշկը քորացել է, մյուս աշկը քորանում է։ Սրա համար սա պատասխան են տալու, հասկանում եք։ Այս մարդը ոչ թե հանցագործություն, դրա մասին դաժե չի էլ մտածել կյանքում։ Ինքը չունի որ դատավճիռը կա այդ մարդկանց գործում։ Ինչ դատավճիռ, 3 տարի պրոստը տակ նստած են, ինչ դատավճիռ։ Նախնական կալանքի փուլում են նստած։ Հա։ Դատարան չի գնացել այդ գործը։ Դատարան գնացել է, մի օր դատանում են, 2 օր չեն անում, մի օր անում են, ունեն կամանդ, քանի իրանք վլաստի են, այս տղեկը պիտի դուրս չգան։ Այդպես բան չկա, մարդասպանություն հոդվածով մարդկանց թողում են տուն։ Այս մարդիկ կյանքում գործողություն չեն արել, ասում են դուք խոսացել եք, մոժետ մտածել եք, հանցագործություն անեք, մտածելու համար մարդիկ ասում են արա զալոգ տան, քորացել ենք, հիվանդացել ենք, չէ, որ իմ դեմ ցուցմունք չեն տալի, ասում են ցուցմունք տվեք Ասատրյանի դեմ, որ ձեզ, արա ասում են ոնց մենք ցուցմունք տանք, այդ մարդը մեզ բան չի ասել, այդ մարդը բացի նրանից, որ մեզ փողատվե ուղարկելա սովորենք,
Միլիցիայի դպրոց գնացել են, սովորել են охрана օֆիցիալնի, որ մեր ռեստորանում աշխատեն։ Այն մյուսը առաջվա միլիցիայի աշխատողը, որը իմ տան հորս հետ պայմանավորվել է, 18 տարի իմ տան պահակ նայել է։ Պահակ, պրոստը պահակ։ Պատկերացրեք 18 տարի առաջ միլիցիայի աշխատողը էլ է, դու սա եկե, ես չեմ ճանաչում ով է։ Հերս վեկալել է 18 տարի առաջ մեր հայաթում սկզբից շինարարություն են արել, շինարարությանն է մասնակցել, հետո դարել է մեր հայաթի ախրանիկ։ Իսկ այն մյուսին ես իմ կյանքի մեջ չեմ տեսել, չեմ էլ իմանում ով է։ Ասում են բազարում ախրանիկ էլ է, բայց ես չգիտեմ, ոչ այդ բազարի հետ կապ ունեմ, ոչ գիտեմ այդ բազարը որտեղ է կյանքիս մեջ եղել եմ, ոչ էլ կյանքիս մեջ լսել եմ դրա մասին։ Այսինքն գիտեմ, որ այդտեղ մի քանի հոգով բազար են սարքել, որտեղ աղբերս իր մասնակցությունն է ունեցել։ Իրանց բազարի ախրանիկներից է։ Այսինքն այս բազարի ախրանիկը կապ չունի իմ հայաթի ախրանիկի հետ, որտեվ մեկ էլ այս վաչագանի հետ։ Այսինքն ոչ մեկ հետ կապ չունի, որ սարքեն բանդա 3 հոգի սարքեն, ստիպված այս 3-ին կպցրել են առան։ Այսինքն նենց բեսպրեդելում Զարա ջան, եթե յուրիդիսկի քեզ բացատրեմ, դու կարող ես վերջնականապես հիասթափվես, ասես այս բան աշխարհի վրա չկա։ Ինքը եկավ իրան սպանեն 3 տարի, 8 տարի, 8 ամիս տվին։ Այն որ ասում է ես խփի, ես ընկա, տես բան տեսել ես։ Չէ, պարոն Ասատրյան, բայց ձեր մեղադրանքները ոստիկանապետի հետ կապված շատ հետաքրքիր են հնչում։ Գիտեք ինչ կա։ Ես ես հասարակ հարց տամ։ Երկրում սպանեցին իմ ախրանիկին, ես տեսել եմ ավտոները, ոնց են փախնում, տեսել եմ ավտոները, ոնց են գնում խփելուց հետո, իրանք սաղ տարել են ջնջել են կամերաները։ Դուք կարաք բացատրեք, որ պետությունը մի բանի մեջ չի կարա, քրեական վարչության պետը տանի սաղ բաները մաքրի, կամերաները։ Նույն քրեական վարչության պետը բերել է ինձ ցույց տվե, սպանողները որտեղ են քնե։ Բայց հետո ինչ են արել այդ ինֆորմացիան։ Լսեք, իրանց մարդիկ են ակազվեցը։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում ոստիկանությունը, փողոցը իրանց մարդասպաններով, այսինքն իրանցով, սաղով իրար հետ մի գործիք են։ Ում պետքա սպանում են, ում պետքա ոտին կայնում են, ում պետքա վախցնում են, այսինքն սարքել են ջեբի երգիր։ Չկա պետականություն չկա, հասկանում եք, մենք խոսում ենք մի հատ փողոցային կյանքի պետականություն, պետական մտածելակերպ, պետություն, բառ չկա, մեր երկրում չկա։ Եթե ես մի հատ անձ, մի հատ Ասատրյան Արտուր, Էշմիածին քաղաքում ծնված, իմ դեմ պայքարում եմ մի ամբողջ պետություն, իր KGB-ով, իր MVD-ով, իր ամեն ինչով, դուք ինչ եք ուզում, դա անձնական հաղորդահաշվար չի։ Տեսեք, ես հասարակ հարց տվի, չէ՞, ոչ պետական լծակ եմ ունեցել, ոչ կյանքում ուզեցել եմ մտնեմ քաղաքականության մեջ, ոչ մի անգամ չեմ մասնակցել այդ բիզնեսին, ոչ մեկի բիզնեսին, ոչ մեկի կնգայից չեմ քննել, բացատրեցի, չէ, ոչ մեկի աղջիկան չեմ վիրավ, ոչ մի բան չեմ արել, եկել եմ օգնություն եմ բերել, տեսել եք, դպրոցներ եմ սարքել, IT բաներ եմ, տեսել եք, ինչքան գործունեություն եմ արել, ոչ մի վատ բան չեմ արել, ես երկրում չեմ էլ ապրել, իզնից ինչ են ուզում, կարաք ասեք, հասարակ ձեզ հարց եմ տալի, ժուրնալիստ։ Դուք այդ հարցի պատասխանը ունեք, ձեզ ինչ են ուզում։ Ուզում են, որ ես մի քանի անգամ ինձ խնդրել են, դառնամ իրանց մարդը, որ ես ծառայեմ իրանց։ Ես ասել եմ, ես ծառայում եմ իմ Աստծուն եւ իմ ընտանիքին։ Ես չեմ կարող։ Դες ասել են պետք է ձայն բերեք ընտրություններին, չեք համաձայնվել։ Մենագետ չէ։ Ասել են, որ դու պետք է անես են, ինչ որ մենք ենք խնդրում։ Տեսեք, Ձիաննայի ընտրությանը եկան խնդրեցին ինձի, որ ես ոչ մեկի պատժ կա։ Էջմիածնի քաղաքապետի Դիանա Հա, Գասպարյան։ որ ես չմասնակցեմ, իմ մարդը չմասնակցի, որ մենք չմտնենք, ես ասացի ախպեր ջան, ինձի ոչ պետքա, ոչ Ձիաննան ուզում ընտրվի, թող ընտրվի, դայ բոքս դարով, ես քաղաքականության մեջ չկամ։ Այդ որ եկել են ասել են, ես ուզում եմ իմ քաղաքապետին դնեմ, ես ուզում եմ իմ մարդուն դնեմ, խափել են ձեզի։ Ես ընդհանրապես քաղաքականության մեջ չկամ։ Ձիաննան ուզում ընտրվի, թող ընտրվի, ով ուզում է ընտրվի, թող ընտրվի։ Այդ ձեզ խափել են, որ ասել են Արտուր Ասատրյանը, ուզում է դեմ դուզ գա, ուզում է այս, այդպես բան չկա, մոռացեք, դա չարլեզուներն են։ Բայց իրանք նենց արեցին, որ այսօր ես մտա իրանց դաշտ քաղաքական եւ ստեղծեցինք քաղաքական ամենամեծ հզոր, ամենամեծ ընկերությունը, որով դուք հպարտանալու եք եւ պարծենալու եք ամբողջ հայերով։ Երթվում եմ ձեզ, եթե մեր ազգը վաղը ընտրություն արեց ճիշտ ընտրելով հայ խաչակիրների այն տղաներին, ովքեր գալու են երկիրը գզեն, երթվում եմ Աստծով ու խաչով,
որ մեր երկիրը դառնալու է Իսրայելի պես երկիր, որտեղ ես վստահ եմ այն տղաների համար, որին ընտրություն ենք անելու։ Շնորհակալ եմ, շատ հետաքրքիր զրույց ունեցանք, հույս ունեմ վերջինը չի։ Ձեզ հաջողություն, հա, երևի թե։ Ու կսպասենք ձեզ Սուզաննավով Հանրապետության հրապարակով։ Դուք էլ որ Արտուր Վանեսյանին տենաք, իմ կողմից բարևեք։ Անպայման ջեմ։ Ստեսյուն։ Այո, այո։